Հիմա ասենք ինչքան են կանգնում ժողովուրդ, ասեք մը։ Այնքան մինչև հասկանան, որ ժողովուրդը չի ուզում իրանց, թող դուրս գան։ Դուք ասեցիք, ուզում են մեր ձայնը լսեն, չէ՞։ Փակեցիք, քանի րոպե ա պետք որ մնա։ Վարչապետը մեր պատասխանը դեռ չի տվել։ Թող լուծեն։ Հարգելի համայնք, թող ազատեն։ Հայաստանի Հանրապետություն։ Ես չգիտեմ, իրենք գալիս ուզում են իմ հանրային ընտանիքի համար ով կարա այս հարցի լուծում տա։ Վարչապետ կարա, սովորական քաղաքացի կարա։ Բոլորի քաղաքի լուծող մեր կառավարությանը վարչապետը։ Ահա, եթե ինքը կկարողանա, եթե հասարակական ոստիկանը կարա, թող ինքը տա։ Չի կարա։ Չի կարա, դե չի կարա, թող վարչապետը գա, ուրեմն մեր հարցի լուծումը։ Ոչ չի գալու հարցը։ Ես բա ինչ անեմ։ Համապատասխան մարդիկ գոյություն ունեն, Այդ համապատասխան մարդը մեր նամակի պատասխանը անգամ հիմա չի ուղարկել։ Նամակը դուք ո՞նց եք գտնում, հենց մի րոպեվա բան է նամակ պատասխան։ 10 օրից ավել է։ Բա եթե չի ուղարկվել, ինչի՞ 277 համարը, քիչ չի սպասել վարչապետի պատասխանը։ Ո՞ւր է 277 համարը։ Ես չեմ տեսել։ Եթե այսօր իրանց տրաֆարետը պատրաստ լինեն, իրանք գնալու են գալու Պատրաստ է, հեսա որ պատրաստ է, բայց չի գա։ Մենք անիմաստ էս մարդիկ ինչ մեղք ունեն, որ հետևը հիմա չի բացառվում ժողովուրդ։ Լավ ճանապարհ փակեցիք, մեր ձայնը լսենք, չէ, հասավ տեղ, համապատասխան հեսա ասում պար, տեխնիկան ուժեղ է, բոլորի հեռախոսներով նկարում են, հասավ տեղ։ Մենք բերեք ճանապարհը բացեք, այն մարդը մեղք չունի։ Գիտեք, մենք սովորական մարդիկ չենք ուզում, Մեր հարցը Սպասենք այնքան մինչև տրանսպորտի նախարարը գա, ասես ճանապարհը։ Տրանսպորտի նախարարը թող գա։ Վարչապետի Ուզում եք, չէ, ձեր մեզ բարձրացնել։ Արեք այնտեղ կայնեք, թող բոլոր անցնող դառնող դրանց Չէ, չեն լսի մեզ, մեզ չեն լսի, հարգելի։ Հիմա ինչքան եք ուզում սես կանգնել։ Մինչև բան Հիմա ծայրահեղ Հիմա եթե այս ոստիկանները գիտեն, որ ակցիա ելնելու առավոտ 6-ից են, չի գալու։ Ակադեմիայի կողմը, որտեղ գյուղամիջից են Այ, այ, տես, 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 Երեքայինով այսպես մայթում է թույլ Տղե, հրաչ, հրաչ, իմ հետևից հերթով կապելով եք։ Մենք ինչ անենք։ Լավ, հաց Ժողովուրդ, բոլորս գալիս Հարգելի ոստիկան, Չէ, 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 Հարգելի ոստիկան։ Դա դիզրս չի եղի քեզ բան։ Հարգելի ոստիկան։ Խնդրում եմ ճանապարհից դուրս եկեք մենակ։ Ես համաձայն եմ։ Նայեք դու դու Ժողովուրդ, բոլորս մի մարդու պես գնում ենք։ Նրա իմաստն է, որ այն մարդը հիվանդանոց է գնում։ Ո՞վ ես փակեց դա ճանապարհը։ Ապա իսկ մեկը գնա բանը գինեկերողի ոչ չոմա։ Արա մեկը գնում է իր երեխուն հաց տանում։ Դա էլ է ճիշտ։ Դրան էլ եմ համամիտ, ճիշտ է, թողենք մեր մեքենա գնա։ Ժողովուրդ, միասին։